Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայկական լեգիոնի հիմնադրման 100-երկրորդ ամյակի եւ Արեմադյան Հայաստանի ռազմավարության սեմինարի ավարտի միջոցառում։ Արարատ ցայրը բարձրանալու համար գրգին օրինական իրավունք ուտան։ Բայդենը պետք է բահեր խոստումը եւ ճանչնա հայերու թեմ գդարված ցեղասպանությունը։ Newsweek։ Ռուս խաղաղապահները սկսել են երթով շարժվել թե վիրուս թուրքական դիտորդական գետրոնի դեղագայման տարածք։ Էրդողանը իրեջին դեղատրել է Գարսի հայկական արքելոցի եկեղեցին որպես մզգիթ։ 126 տարի առաջ այսօր ավարտվեցավ Զեյթունի ապստամբությունը։ Հանքանակություն 9 բաստարեմդյան Հայաստանի հերոստատեսության։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը հանդես եկա միջոցառման բացման խոսքով, ամփոփելով Կառավարության և ազգային ժողովի ներկայացուցիչներու հետ համատեղ անցկացուցած 10-օրյա սեմինարներու շարքը։ Իր շնորհակալական խոսքը հայտնեց սեմինարի մասնակիցներուն անոնց կողմից ցուցաբերած պատրաստակամության և նոր ծրագիրներու մշակման համար, նշելով, որ այն տնտեսական, քաղաքական և ռազմավարական ծրագիրները, որոնք քննարկվեցան այդ օրերուն, հստակ իրենց դերն ու նշանակությունը կունենան Արեմադյան Հայաստանի Հանրապետության առաջիկա ծրագիրներուն։ Անդրադարձավ Հայկական լեգիոնի թերին ու նշանակությանը որպես հայկական բանակի գազմավորման հիմք։ Այնուհետև խոսքը փոխանցեց Արեմադյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության և զինված ուժերու նախարար Համիկ Սայաթյանին, ով ներկայացուց Հայկական լեգիոնի ձագման պատմությանը, խոսեցավ ռազմավարութենեն, շեշտելով, որ այժմ Արեմադյան Հայաստանի Հանրապետության համար առաջնային նպատակն է նոր գաբերու հաստատումն ու հարաբերությունների ձևավորումը այլ երկիրներու զինված ուժերու հետ։ Այնուհետև Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահի համար 17 հրամանով Համիկ Սայաթյանը ոգեգոչելով Արցախյան մարտերուն զոհված դղաներուն, ինչպես նաև անդրադառնալով այս պահին սահմանին իրեն ծառայություն իրականացնող զինվորականներուն, գադարեց բարգեվադրման արարողություն։ Հայկական լեգիոն զինանշանով բարգեվադրվեցան Գարեն Գրիգորյանը, Վարաստատ Վարաստադյանը, Թավիթ Պետրոսյանը եւ այլք։ Հայրենիքին մատուցած ծառայություններով եւ անձնվեր աշխատանքի համար նույն հրամանակիրով բարգեվադրվեցավ Արեմադյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը։ Եզրափակելով միջոցառումը Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը երախտագիտի խոսքը հայտնեց Կառավարության եւ ԱԺ-ի ներկայացուցիչներուն, վստահեցնելով, որ 10-օրյա սեմինարը իր կարևորաստեցությունը կունենա նոր ծրագիրներուն։ Հայկական լեգիոնի ստեղծման 100-երկրորդ տարեթարցին ընթարաջ նշեց, որ այն ստեղծվել էր երեք կարևոր նպատակով, որպեսի գրվի Օսմանյան գայսրության թեմ, ազատագրի Գիլիկյան և թարնա ապակա Հայաստանի ազատագրական բանակի գորիզը, իսկ այսօր առավել քան երբևէ առաջնային է պաշտպանել հայության ցանկացած վտանգքեն։ Թուրքիայի Լեռնագնացության Ֆեդերացիան հայտարարություն տարածել է այն մասին, որ փետրվարի 4-ին դեղի կունենա Արարատ ցայրը բարձրանալու ընթացքը ֆեդերացիայի մարզիչներու մասնակցությամբ։ Ֆեդերացիայի գոմե գդարված հայտարարության մեջ նշված է, որ Արարատ ցարը երկար ժամանակ փակ էր լեռնագնացության համար։ Նշված է նաև, որ այս ակցիային մասնակցել ցանկացող լեռնագնաց մարզիչները պետք է թիմում ներկայացնեն։ Բացառապես կընդունվին միայն մարզիչ լեռնագնացներու թիմումները, թեպի սարի հակատ բարձրանալը դեղի կունենա փետրվարի 4-ին-9-ը։ Պատմական օրեն Միացյալ Նահանգներու գոմե ցեղասպանության ճանաչման պատմությունը խնդրահարույց եղել է։ Newsweek-ի համար գրել է հանրային գաբերու փորձագետ Ստեփան Պեշտիմալջին։ Անդրադառնալով նախկին Բետկար Դուղար Բոմբեյոյի, Չինաստանը ցեղասպանություն գիրականացնե ույղուրներու և այլ փոքրամասնություններու նկատմամբ Սինցեզյանի մեջ, արդյոք այդ որպես մարդահրավեր նախատեսված էր նորընդիր նախագահին, թե բարձ չէ։ Դասնամյակներ շարունակ մենք տեսած ենք, թե ինչպես նախագահները երկու կուսակցություններ են գշահակորձեն հայերու թեմ գդարված ցեղասպանությունը, այն օգտագործելով քաղաքական նպատակներով։ Նախագահ Ջո Բայդենը եզակի հնարավորություն ունի վերագանքնելու հավատը եւ վստահությունը Վաշինգտոնի հանդեպ, ճանչնալով հայերու թեմ գդարված ցեղասպանությունը ապրիլի 24-ին 106-րդ տարելիցին։ Այս փոքր բայց նշանակալից քայլով Բայդենը կարող է փոխել ստատուս քվոն աշխարհին ուժեղաստանշան ուղարկելով, որ Միացյալ Նահանգները հավատարիմ են ժողովրդավարական արժեքներուն եւ սկզբունքներուն Թրամփիզմեն յետք։ Հոտվածը հայերեն լեզվով հասանելի է հետևյալ հղումով. Ռուս ինձարայողները սկսել են հաստիկային տեխնիկայով երթեթեպի Արցախի Քիամաթինլի շրջան, որտեղ կդեղագայվի Արցախյան հակամարտության կոդիին, հրատարի ռեժիմի և բոլոր ռազմական գործողություններու վերահսկման ռուս-թուրքական համատեղ դիտորդական կենտրոնը։ Ստեփանագերտ քաղաքին մեջ ռուսական խաղաղապահ զորախումբի դեղագայման գետը քանի օրվա ընթացքին զինծառայողները ուսումնասիրել են համատեղ կենտրոնի կառուցվածքը, նշանակությունը, խնդիրներն ու գործառույթները, աշխատանքի գազմագերպման գարկը, ինչպես նաև այն երկրի մշակույթը, ավանդույթներն ու առանձնահատկությունները, որու տարածքին մեջ անոնք պետք է գադարեն խնդիրները, գսվի Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության հաղորդակրության մեջ։ Ինչպես նշված է համատեղ կենտրոնի անձնագազմը, որը հավասարապես ներկայացված է ռուսական և թուրքական գոմերեն, գիրականացնե իրավիճակի մոնիթորինգ և անօթաչու թռչող սարքերու միջոցով հրատաթարի ռեժիմի վերահսկման առաջացրանքներ։
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Telegram-ի իր էջին դեղատրեր Արեմադյան Հայաստանի Գարսի հայկական առաքելոց եկեղեցի նկարը Գարսի Փերթի ֆոնին եւ քրարում կատարած է։ Էրդողանը հայկական եկեղեցի լուսանկարին գից Իսլամի նամազի գլխավոր օր համարվող Ուրբաթորվա նվիրված քրարում կատարած է։ Բոլիսի Սուրբ Սոֆիայի դաջարի եւ Խորայի Սուրբ Փրկիչ եկեղեցին թանգարանեն մզգիթ վերաձելով Էրդողանը այժմ Գարսի խորհրդանիշ առաքելոց եկեղեցին կներկայացնե որպես մզգիթ։ Զարմանալի չէ, պատմամշակութային գարույցները թուրքական ներկայացնելով, անոնց նշանակությունը վերափոխելով, անվանումները օդարացնելով, թուրքական պետությունը կցանկանա չնչել նաև պատմությունը։ Հիշեցնենք սակայն, որ Գարսի առաքելոց եկեղեցին գարուցվել է 10-րդ դարին և մինչև 1920 թվականի հոկտեմբերի 30-ը եղել է գործող եկեղեցի։ Գարսը զավթվել է ետք թուրքերային նավթի պահեստի, զինապահեստի վերաձերեն, այնուհետև լքված է փախտիկը մհաձույքին։ Իսկ արդեն 2000-ականներուն վերածվերը մզգիթի եւ վերանորոգվեր է։ Եկեղեցի բադերուն արգայ են առաքյալներու հարթականտակներն ու խաչերը։ Զեյթունի 1895-1896 թվականներուն ապստամբությունը հայերու պատասխանն էր Համիդյան գոդորածներուն։ Հայերու ինքնապաշտպանական ուժը գոդրելու համար իշխանությունները կկարևորեին նաև այս տարածաշրջանի հպատակեցումը։ Այդ հանգամանքը հասկանալով հայասկային ուժերը, մասնավորապես հնչագյանները միջոցներ ձեռնարկեցին Լեռնակավարն ամրացնելու ուղղությամբ։ 1895 թվականի ամառը Զեյթուն տեղափոխվեցան հնչագյան Քարունաղասին, Մշեցի Հայթուկ Մխոշահենը եւ ուրիշներ։ Աբստամբության պաստական ղեկավար դարձավ Նազարեթ Չավուշը։ 75-ամյա Ղազար Շովրոյանի եւ Աղասու գլխավորությամբ Զեյթունցիները հոկտեմբերի սկիզբները սկսեցան աբստամբությունը։ Մինչև հոկտեմբերի 16-ի լուսապացը զինաթափեցին թուրքական 700 հոգեանոց գայազորը, գրավեցին 600 հրացան, գերմանական 2 հրանոթ եւ մեծ քանակությամբ այլ զինամթերք։ Զորանոցի վրա բարձրացուցին աբստամբներու գարմիր թրոշը։ Զեյթունի անկախ իշխանություն վերդարությամբ գազմավեցավ Զեյթունի ժամանակավոր կառավարություն Աղասու նախակահությամբ 1895 թվականի նոյեմբերին Զեյթունի վրա շարժվեցավ թուրքական երկու փանակ դեկտեմբերի սկիզբը ընթացող անհավասար մարտերուն հայերը ձանր գորուսներ պատճառեցին թշնամին դվավ ավելի քան 1000 սպաննված եւ նահանջեց Զեյթունի այս հերթական հերոսամարտի լուրը գահաստնի նաեւ Եվրոպա մեծ դերություներով միջամդությամբ 1896 թվականի հունվարի 30-ին Հալեբի մեջ կգնքվի հաշտություն Թուրքական զորքը հերացավ Քավարեն, ներում շնորվեցավ հայերուն, ապահովեցավ անոնց կյանքն ու գույքը։ Զեյթունի հերոսական ապստամբությունը հայոց զինական պատմության փառավոր էջերն։ Արեմադյան Հայաստանի ղեկավարությունը գոչով գտիմ է հայ ժողովրդի բոլոր այն նվիրյալ զավակներուն, ովքեր հետաքրքրված են կամ մտահոգված Արեմադյան Հայաստանի Հանրապետության ներկայով, ապակայով և անոր հետ կապված խնդիրներով։ Այս պատասխանատու և դժվար գործընթացքին կարևոր թերքը խաղա մեր հերոստատեսությունը, որու թե պարոյական թե նույթական գայունությունը կփխե բոլորի շահերեն և մեր պարոյական բարդքն է։ Ուրեմն միավորենք մեր գամքուն ուժերը սադարելու Արեմադյան Հայաստանին և հերուստանգերությանը, մեր լուման ներտնենք այն հզորացնելու և մեր նպատակները իրակորձելու համար, ձեր ֆինանսական աջակցությունը կարող եք ուղարգել հետևյալ հաշվեհամարներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Զեյթունցիների քայլերքը։Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։